Ռոբերտ Քոչանյանը քչերքի ամսի 8-ի հանրահավաքը, որով հետև Տիգրան Սիմոնյանը աշակերտ գրավ գրառումը Նշենք որ Հայաստան Դաշինքը գրել է իր հaryնակիցներ Սաթի եւ Գերծիկի իշխանությունը խաղաղության Կարքախոսների ներքո 2020 թվականին বেরեց պատերազմ եւ ապարտություն մեզանից գողացան մեր հաղթանակներն ու տոնական օրերը փոխարենը տալով սկսó նվաստացման ողբի օրեր հիմա մեր քրքին խաղաղություն են խոստանում խաղաղության դարաշրջանի դես կով սանշանակում է նոր ձիջումներ նոր հայտարակություն նոր նվաստացում նոր ապարտություն ինչը թույլտալ չի կարելի ապարտության կուսակցությունը չի կարող խաղաղություն եւ զարգացում ^{*} բարտության խորհթանիշը չի կարող ժանապատվորեն ներկայցնել մեր երկրի շահերը Հանուն ᱥեփական Շահի եւ Աթորի հազարավոր մարդկանց մահվան տարած մարդը չի կարող մեր պետությունը ղեկավարել։ Հայաստանដաշինքը նոեմբերի 8-ին ժամը 18:00-ին հրավիրում է հանրահավաք ազատության հրապարակում։ Տիգրան Սիմոնյանն էլ ի պատասխան այս հայտարարությանը Facebook-յան իր աճում գրել է։ Խոսակցություններ կան, որ Ռոբերտ Քոչարյանը քչերքի ամսի 8-ի հանրահավաքը կապված COVID վարակի տարածման, ինչպես նաև իր վարակվածության կասկածի հետ ելնելով հայտնաս իրական մղումներից, խեղճի ասելಿಕೆ կը մնա փորում, կը հոտի Քոչարյանի աջակիցներին շատ կարևոր հարց ով kehr որ նաև մաստակցելու են նոեմբերի 8-ին կայանալի քանրահավաքիին խնդրում եմ պատասխանել Վահե Բալբաբյան։ Վահե Բալբաբյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է հետևյալը. Ինչ համար շատ կարևոր Եվ շատ անհանգստացնող հարց Ռոբերտ Քոչեյանի աջակիցներին, ովքեր որ նաև մասնակցելու են նոեմբերի 8-ին կայանալիք հանրահավաքին, արդյոք Ռուսաստանի Դաշնության միութենական պետական կազմ մտնելու տարբերակը ձեզ համար ընդունելի է կամ քննարկման ենթակա է, թե ամեն դեպքում Հայաստանի անկախությունն ու ինքնիշխանությունը ձեզ համար բացարձակ անսակարկելի արժեք է։ Խնդրում եմ պատասխանը գրել մեկնաբանություններում, ով որ Ռոբերտ Քոչեյանի աջակից չէ, խնդրում եմ ավելորդ մեկնաբանություններ չգրել։ Քոչեյանի աջակիցներին դասխանեք այս հարցին ՌԴ-ն վերահաստատեց մի chance-ի լինելու Ամիսներ շարունակ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը երազում է Զանգեզուրյան միջանցքի մասին ամենուրեք ավետում միջանցքի առաջիկա բացման մասին նրան հաջողվել է հավատացնել ոչ միայն Ադրբեջանի ժողովրդին, այլև մեծ եղբայրեր Դողանին, ով նույնպես մեծագույն ոգևորությամբ կրկնում է Ալիևի խոսքերը։ Իրականությունը ճაფազանցի աստիպեցնող է Թուրքի եղբայրների համար, որով հետև բացի բարի ցանկություն եւ երազանք լինելուց Զանգեզուրյան միջանցքը կարող է առավելագույնը լինել նաեւ մամուլում տարածվող աղմուկ։ Ռադա ըգանը նոեմբերի ինին ընդհարաջ տարածած հայտարարությունում որտեղ Ալիևի երազանքը բնորոշվում է ԶԼՄներում տարածված այսպես կոչված Զանգեզուրյան միջանցք զեվակերպմամբ Ավելին ՌԴ ԱԳՆ-ն հայտարարում է, որ փոխարճապետերի երրակողմ ծևաչափوں բոլորը շեշտելով բոլորը ներառյալ Ադրբեջանի փոխարճապետը համաձայնվել են, որ ապա շրջափակող բոլոր ճանապարները գործելու են երկրների տարածքային ամբողջականության եւ սուվերանության շորժանակներում։ Այս մասին գրում է Armenia News-ը։ ՌԴ ԱԳՆ-ն հայտարարությունի ժամեր առաջ Երևանում Ռուսաստանի փոխարճապետը եւս արտահայտում է Միջանցքային տրամաբանությունը մերժող միտք։ Ճանապարհների ինքնավարությունը մնում է այն երկրների իրավասությունը, որոնց տարածքով դրանք անցնում են։ Տրամաբանությունը հուշում է, որ Կամալիևը տեղյակ չէ, թե ինչ է քննարկում իր փողvarcharapetը Մոսկվայում կամ Իրաքանությունից այնքան է կտրվել, որ տրանսպորտային ապահովորդի ապակումը մատուցում է, որպես Զանգեզուրյան միջանցքի բացում, երկու պարագայում էլ Իրաքանությունը չի փոխում միջանցքային հարաբերություններ, չի կարող ազդեցություն ունենալ ոչ հայկական ոչ եր ռուսական կողմի դիրքորոշումների վրա քանթունալ ու տեսքով իսկ հայաստանում ողջ քաղաքական գործիչների համար զուտ շահարկումների թեման է ովքեր հասկանալով կամ առանց հասկանալու ճուրն լծնում նույն Ալիևի ջրաղացին դաշիր պիցայսեննից ถุนավորված եւ հոսպիտալացված քաղաքացիների թիվը հասել է 122-ին նրանցից 6-ի վիճակը ցանըը առողջապահության նախարարություն Տարմացված տեղեկատվություն ուննավորվածների մասին՝ Տաշիրպիցա պիցերիաների կետից օգտված եւ աղիքային ապրանքին բնորոշ ախտանշաններով ընդհանուր դեպքերը կազմել են 122, որոնցից 21-ը ոչ միով 18 տարեկան են։ Այս մասին հայտնում են ՀՀ առողջապահության նախարարությունից։ Նոյեմբերի 6-ին ժամը 16:00-ի դերությամբ բուժումը շարունակում են 88 քաղաքացի, որոնցից 19-ը ոչ միով 18 տարեկան։ 34 ռացիոնտ, որոնցից 2-ը մինչև 18 տարեկան դուրս է գրվել, հոսպիտալացվածներից 64-ը բուժօգնություն է ստանում ինֆեկցիոն հիվանդանոցների ազգային կենտրոնում, որոնցից 18-ը մինչև 18 տարեկան են։ 10 քաղաքացի բուժօգնություն է ստանում Հայաստան Հանրապետական բժշկական կենտրոնում, որոնցից 1-ը մինչև 18 տարեկան, 12-ը Միքայլյան վիրաբուժության ինստիտուտում, 2-ը Մարտունու բժշկական կենտրոնում։ Պացիենտներից 6-ի առողջական վիճակը գնահատվում է ցաներ։ Մյուսները բավարար հայտնում են նախ Հրաժարվել խմբակցությունից՝ պահելով մանդատը։ Հրաπαրակորաթերթ։ հերդ. Հրաπαրակորաթերթը գրում է. «Տևական ժամանակ է խոսվում է պատիվունեմ խմբակցության падգամավոր Իշխան Զաքարյանի խմբակցությունից դուրս գալու մասին»։ Զաքարյանն նորերս խմբակցության ղեկավարությանը հայտնել է, որ որոշումն արդեն կայացրել է, եւս ամենայնի առաջիկայում կհարաբարակի գործը, որը սկսվել էր ամիսներ առաջ գույցը նոր ԱԺ-ի գազմավորման առաջին իսկ պահից, parzapes սարացվել էր Արթուր Վանեցյանի շնորհիվ։ Մեր թղթակիցներով նա նախատել էր Զաքարյանին հորդորել խմբակցությունը լքելու դեպքում մանդատից հրաժարվել, սակայն Զաքարյանի կողմական ընկերները Խաչատուր Սուքիասյանի ղեկավարությամբ ավելի համառ են գտնվել։ Մեր աղբյուրների ըստ մամբ, իշխանությունը հաջողվել է Զաքարյանին փ կհայտարարի, որ գործունեությունը շարունակելու է անկախ падգամավորի կարգավիճակում։ Նման դեպքերը ՀՀ ԱԺ-յում բազմից էս ելել են եւ որքան էլ տվյալ անձին խորհրդարան տարած քաղաքական ուժը փորձել է մանդատը վերցնել, դավաճանի ձեռքից դա գլուխ չի եկել։ Ամենատիպիկ օրինակը Խաչատուր Քոկոբելյանի օրինակն էր, որը ժառանգության հետ կոալիցիայով մտավ, ապա տարանջատվեց նրանից եւ մանդատն էլ չհանձնեց։ Իդվուրերքան որ մանդատից հնարավոր է հրաժարվի նաև İzmitliyan BK-տնորեն Արմեն Չարչանը, լուրերքան որ պատգամավորը որոշել է ընդունել ԿՓ նախապայմանը հրաժարվել մանդատից, ազատ արձակվել եւ վերադառնալ Հիվանդանոց մասնագիտական աշխատանքի։ Բարի երեկոս քրելի հայրենակիցներ, գիտեք որ հազարից 1-ի ամ դիմում ուղի կապի դուրս գալի այս միջոցից միջոցին, որովհետեւ նախ մի քիչ սիրահար չեմ, հետո միշտ ոմանակ չի լինում, բայց քանի որ այս քանի օրերին պատտվում է ինֆորմացիա ավելի շատ fake ինֆորմացիաներ եւ որոնցից մեկը ավելի շատ տարածում գտավ, հա, դա, որ մեն հայոհի իբրեվթե, հա, որ մեն հայոհի Թանա Մարտիրոսյանի երեք ադրբեջանցիների ծեծելն է Մոսկվայում եւ այդ fake news-ը, այսպես ասած, սերիաները հերթով որոխոր տղա հայտնվեց եւ այլěn այս փահին մեզ միանում է արտիրոսյանը ում նկարները ջանասիրաբար տարածում եք ով ընդհանրապես կապ չունի այս ամենի հետ եւ առհասարակ այդպեսի դեպք չի եղել։ Հա որինված ինչ որ կերբ արի որի ասպես ասած արմատները կփորձենք հիմա հասկանալ որտեղից են գալիս։ Ողջույն ջանա Ողջույն, ողջույն։ Այնպես էք, ինչպես ասա ձեր աստղային տրավմատրությունը, ով մոտորերես դուք դարձել եք ինձ այսպես ցած հայցյան մի আত্মմերսիվ։ Ա-ա ապակասական, իհարկե, իհարկե ցած մեծ ցավալուն թեմա է այս ամեն ինչը, այստեղ ըստ լրագրողը, նայեված էր որ կա իհարկե մեդիագրագիտության թեմա, որպէս Բայց ես չեմ չեմ հետևորդներին զգուշացնել որ որ շատ լավ է որ Ձիանյան լերագրող է մասնագիտությամբ κιնոքննադատ լերագրող է եւ հասկանալով է մտնելում թե ինչ է կատարվել հայս ընթացքումի շուրջ ու ինչի հետ իրանականներն են պատտվել որովհետեւ Ձիանյան Մարտիրոսյան անուն ազգանունով եւ որոնում է տալիս այդ անուն ազգանների մեջ ամենատոպվի էջի իրենն է եւ այդիսկ պատճառով նա դարձավ ինչ որ çapով այս fake news-ի զոհը Բացի դրանից իմ profile-ը Facebook-ի, իմ ամառային լուսանկարները Одессаի կինոֆառատոնի